Ես կարծում եմ, որ սա տեխնիկական հանդիպում է, պետք չէ ինչ-որ սպասելիքներ ունենալ այս հանդիպումից կամ ինչ-որ սենսացիոն նորություններ։ Կարծում եմ, որ Փաշինյանին հրավիրել Մոսկվա, որպեսզի ուրեմն աշխատանքային բանը ռեժիմի մեջ քննարկեն այս մեր տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, Արցախում ստեղծված իրավիճակը, հայ-ադրբեջանական հարաբերությունները, սահմանի, ուրեմն մեր մոտ հիմա այս պահին իրավիճակը ստեղծված սահմանին։ Կարծում եմ, սա աշխատանքային ավելի շատ հանդիպում է, ինքը որևէ կրկնում եմ, այնպես վճռորոշ բան չի ունենալու ոչ Հայաստանի համար եւ հատկապես Ռուսաստանի համար, պետք չի շատ ինչ-որ սևեռվել եւ ուշադրություն Ես կարծում եմ շատ լավ տեղյակ են եւ Ռուսաստանում եւ Հայաստանում ամեն ինչից, դրա համար անհրաժեշտություն եւս մեկ անգամ հանդիպելու չկա։ Եվ կրկնում եմ, պետք է հասկանալ, որ Ռուսաստանի նախագահը, նույնիսկ լինելով Ռոբերտ Քոչարյանի մտերիմ ընկերը, ինքը բացահայտ աջակցություն չի ցուցաբերելու որևէ կողմին այս ընտրություններում, որովհետև դա ընդունված չի։ Երկրորդը, Ռուսաստանը միշտ կոռեկտ է իրեն պահել ներքաղաքական զարգացումների իրավիճակում, ասել են, որ դա Հայաստանի ներքին հարց է, այդպես էլ շարունակվելու է, այսինքն ամենայն դեպս հանրային դաշտում դուք դժվար լսեք, որ Վլադիմիր Պուտինը աջակցում է այս կամ այն տեխնացուին ընտրությունների ժամանակ։ Այնուամենայնիվ, կուլիսների հետևում ես կարծում եմ, որ բոլորը հասկանում են, թե Ռուսաստանի աջակցությունը եւ սիմպաթիան որ կողմի վրա է լինելու։ Ինչը շատ կարևոր է Հայաստանում, հատկապես այս մեր ժամանակաշրջանում, որում մենք ապրում ենք։